Գնաց 102 հյուրեր բարեկամներ, մենք ավելացրել ենք եւս 3 միլիարդ պատպիշիկով եւ մեր պատպիշիկների թիվը հասավ 20-ի, 20 միլիարդ։ Նորջան, այսօին որ ընկնենք գոնե կգաս հանես։ Ապրես ես միշտ անում եմ։ Էլի պետք է պահկվես միջև վառը։ Ապրես չի կարանալու հանեի, որովհետեւ այդ նախորդը ուռու գլուխի ձենը լսվում էր, ես էլ տապել էի կարանալու այդ բանը հանել, բայց որ ինքդ անգնում։ Նորջան, որ ասենք մենք եք, դու ես անգնում։ Սաղովի սենց չերես կլիչով գալիս են քեզի հանելու։ Մի անգամ Հերիկա բան արեցի։ Արա միշտ ես չերես նիմակում միշտ հանել եմ ձեզի։ Ասում եմ Հերիկա մի անգամ էշիետ էլա։ Այդքան կամուր սարկեցի, որ բան արեցի, ոչ մեկ չի ասել։ Ես վիդեոն դու պետք է քցես։ Բան, սայթ հայս։ Էշիետ էլ մապեր։ Էշի։ Դուք մի էշի։ Մարկացա գցում որ 18 պլյուսը անգից գցում։ Այն ուրաս պա միան չում։ Ես է, ես է, հետո է պախտումա։ Այս դե անենք լրվապ, ես է։ From this նեղ մաջալ, way that համբալ թեք հեծանիվ, bicycle, bicycle։ Ավի մեշկին ուվ։ Այդ ինգացա չի շարժվում։ Հա, արա ուրիշ է խփում, բայց ուրիշ դեպի պալի տարին։ Հեսա Ջամփեսյանը դեմսա։ Այստե։ Մեռավ էտի։ Բա 2-3 հատ տվինք, բա ոչ չէր մեռնի։ Դու ես խփեցի մեռավը։ Ասում եմ 2-3։ Բայց 2 հատ ես էի խփեմ միջով։ Ախպեր լավ է կարը։ Ապրես Գորջան։ Ապրեք դուք, ապեր դուք որ չլնեք, ես հաստատ չէի խփի իրեն։ Գորլիշկա էս անում արդեն մեր ուդառները։ Իշկա գոր։ Ես եթե մարժնի ծախեմ։ Կայնի ես գալում եմ, հետո դկիսվենք։ Արա դե կայնը նորմալ խաղանք, է ինչ չեք։ Արի քաշ։ Չեմ գալի։ Արի աս մե պալիտ կանեմ։ Չեմ գալի, արա։ Արա էսի շատ լավն էս, աչկոմով նստում ես, վաբշե չի խփում։ Գնա էս հետևից վազելով։ Արա ես էս էս հա։ Քիաժնցի տենում ես։ Ըստի մարոժնու տեղը։ Ես մարոժնու տեղն եմ փախել։ Ըստի։ Ասեք ուր եմ քշում քշեմ։ Դեն անդե ծախ քշեմ ծխին։ Մարոժնի։ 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 Իստից։ Եկա մա եկելա։ Ենես, աչի վրա պատած մանես կա։ Արա մենք չենք տերում Էսյանից։ Արա դսում ա։ Ազատը դեսը չեն խփում։ Մեսեմ հակառակ քշել։ Կային էլի։ Որտե՞։ Կռիվ անենք։ Էսի միտը, բրեն այն գյատուն ջոկինգ զոնից դու սպահկվել էր խփի։ Ապես դե լավ է կայինը միշտ ենք։ Այս այս։ Քշի, քշի, հա։ Ոչ չէ։ Կալոսը ծակի։ Արա էսի շատ լավ է։ Կալոսը ծակ չի։ Այսի շատ լավ տեղա։ Կալոս։ Էնա, սպասիլը։ Հեսա, հեսա այս քրիշինա տղեկ, չհելնեք կխփի։ Այս քրիշի վերևից նայում էր։ Ախպերսի 4-ը վեկալեցի, ես ինձի զոհում եմ։ Օրո։ Արա Գորջան, թող մարտավարի խաղանք, էլի։ Որ դնիր վրեն, դրիր վրեն։ Կայնի, կայնի, ես այդամ հետևից ռազգոնանեմ, դնեմ վրեն ու քշում եմ։ Արա որ ռազգոնանես, ոնց ես դնելու այ ուռը։ Ախպեր դնում եմ վրեն ու քշում եմ։ Զգուշ ճամփին չտրակցնեմ նրան։ Գորեսա Տաշկենտ տան գիտես չէ։ Հա։ Արա Գորջան շատ մի ծկի ծոնա գալիս է։ Քեսը կետ արդե։ Դրելես դրան արդե։ Չէ, չի էլ։ Արա Գոր լավ շուտար էլի վայ։ Լավ սիկտի արանք։ Գոր զգուշ մեզի չտրակ։ Գնացիս է։ Հա։ Ծավ ծուվ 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 հա։ Հա, հա։ Գոր հա ծավ ծվում արդե։ Արա հերու գնացնից։ Ախպեր ես սաղ եմ մնաց, իմանձի կարակ հանեք։ Գոր իրա, այսա գալիս եմ։ Գորդան չի գիտեմ ջոր։ Արա ուրիշ տուներ էին, մյուս տան մեջ էին, հա կոպ։ Որը
Ara ես տեսա ասումա երկու հատ պատնորությունը սովոր Ապա երկու հատ խփել եմ դրան մեռա դրան Ուրդ է որտեղ է ուրդ է Ара երկու հատ կետա դրա դիմացի դետ տան վրա մարդ չկա մարդ չկա քրիշին Հա կարող եք հավանաս խփել եմ ասում Այ այս այս մյուս Ախպեր մեռա կրակելով քաշ իմ տոշկեն Այդ քրիշին կա հելա ես իրան եմ Այս մյուս տան մեջ է մարդ կա լավ սենց ասեմ Բապկենի չեմ, այս տան մեջի ծնձի խփին։ Որպես դու կապար տանը տրակելու պայը։ Արա, չէ։ Տանը չէր հասը տրակա։ Բան է եղավ, այդերա։ Թե չէ կտրակեի նախպեր իրանք։ Չէ, մինչև տուն հասնելը տրակավ։ Արա, էսի, բայց որ մի քիչ է սրան շրջանցեն, գեշ կխփեն, գիտես, չէ՞։ Արդեն չի կարա պահկվի հակ։ Բայց դա էլ մի տնից մեզի կարող է։ Բայց գիտես ինչը դզեց, հա, որ ավտոյի մեջ ես ընկնում, հրաքում ասի 4-ը դու չես մեռնում։ Ջոգիր։ Ահա։ Ավտոյի մեջ ես ընկնում, տրակումա չես մեռնում։ Ավտոյի մեջ ես, ավտոյի վրան է C4 կա դրած, դու լրիվ միանգամից չես մեռնում, էլի, դու էլ գնում ես։ Հետո քեզի կարանգան հանեն կոնգերները։ Բախի չական։ Ես ընդես չունեմ դրա համար։ Դանգեր նոր կեսարիացիքին թողային։ Ռատունել զոնա չէ հայվանի գլխի։ Ապա դրան էս մյուս տնից էլ են բան։ Օպա, անձի M24-ով մեկը մի ուտար արեց։ Արա հակ ջան, ստեա մի ուտար արե, ուր է կար։ Արա ախպերը։ Ինչ անեմ, մենակ սուրել եթամ խփել։ Մենակ արա կյաժը ընդեր։ Ոչ խոսմա։ Դաբա հավայի բան է գանում Ախպերյան ի՞նչ։ Պեսոնա ինք առաջանում դե հավայի բան խորնակ։ Ահա դե մեռանք։